오늘 가만히 말해봐 대체 뭐라야. Ja, om det matta kade, det är det kade. Det är det kade. Det är det kade. Det är det kade. Պաստաբանի պարոն Մելիքյանի միջոցով փորձել եմ տեղյակ պայել հանրությանը, թե իրականում ինչ է կատարվել։ Իրականում աշխատանքային քննարկման ժամանակ Վլադիմիր Վարդանյանը մի քանի անգամ դրսևորել է ագրեսիվ վարքագիծ, չարաշահել է որպես նախագահող իր լիազորությունները բռի կերպով։ Հերթական անգամ նման վարկագիծ դրսևորին, նմանատիպ վարկագիծ դրսևորելու ժամանակ փորձեցին նրան սաստել, նկատողություն առել, պահանջելով, որպեսի հարգալից վերաբերվի ընդդիմադիր պատգամավորների։ Դրանից նա ավելի ոգևորվեց, կանգնելով իր տեղից, քայլելով դեպի ինձ, գոռում էր, որ ում վրա ուզի կարող է գոռալ այստեղ ինքը։ Ես այդ պահին, որ նա մոտենում էր դեպի ինձ, հաշվի առնելով իշխանական պատգամավորների վարկագիծը, բազմիցս դրսևորված նույն Վլադիմիր Վարդանյանի վարկագիծը, որ թույլ է տվել իրեն հարվածել ընդդիմադիր պատգամավորի, դիմեցի անհրաժեշտ պաշտպանության և մեկ անգամ հարվածեցի նրան։ Հետաքննիչները դեպքի վայրից գտել են ինչ-որ առարկա, մետաղական առարկա, որով դու հարվածել եմ։ Բացարձակ սուտ է, հարվածել եմ ձեռքովս, ձեռքս էլ ջարդվել է։ Հարվածելուց հետո, մեկ անգամ հարվածելուց հետո, չցանկանալով որպեսի վեճը տարածվի, հանդլայնվի, հեռացել եմ նիստերի դալիճից ու գնացել եմ մեր փորձագետների սենյակ։ Ես ասեմ ձեզ, ես աշխատանքային քննարկման գնալուց ուշացումով եմ գնացել, 10-15 րոպե եթե չեմ սխալվում, և վազելով եմ միջանցքում անցել, ու այդ երևի օգտագործել են իմ համար որպես իրավական նախ հարց առաջանում, թե այդ ինչ վիդեոներ են, որ պետք է հայտնվեն։ Այն էլ միանշանակ մոնտաժված ձևով, հավատացեք ամեն ինչ իր պատասխանը կստանա։ Իշխանական պատգամավորները ռուսաստաներ են հրապարակում։ Տեսեք, ես դիմել եմ անհրաժեշտ պաշտպանության, եթե վարույթ իրականացնող մարմինը կգնահատի, որ ես անցել եմ այդ սահմանը, պատրաստ եմ պատասխան տալ։ Այդ վիդեոները, որ իրան հրապարակել են, նույնիսկ մոնտաժված տարբերակում նման բան կա, նույնիսկ մոնտաժված, զերծարարությունը, կեղծարարությունը իրանց բնորոշ ձևով, չկա նման բան, ես շտապել եմ փորձագետների սենյակ, մեր խմբակցությամբ, որ դուք տիրապետում եք այդ միջանցքներին, գնացել եմ փորձագետների սենյակ, մտել եմ, այնուհետև մտել եմ, երբ ինձ տեղակային, որ ոստիկանությունը այդտեղ է, վարկյանների ընթացքում ներկայացել եմ։ Մի բան էլի, ժողովուրդ, իսկականից այս սրանք շատ մանր հարցեր են, հա, հիմա ավելի կարևոր հարցեր կան, ես ինձի տեղյակ պայեցի, որ տեղ գյուղում ձեզ անունը կհիշեցնեք, Քրիսինեք ջան, բարի ճանապարհ իրանց, սյո, վերջ, բոլորիցը շատ շնորհակալություն։ Sabana ena.
Ամեն ինչ նշանակ ունի։